Եք պետության փողերով կրթվելը նորաձև է շարժումը ֆինանսավորում։ Մենք պայմանա, եթե այդ հարցը կարևորում էիք, կարևորում էիք, ախր Չէ, նայել էի կարևորում, նայել էի, նայել էր Չէ, կարևորում։ ներողություն, բայց վերը մենք պայմանավորվեցինք, որ մի հարց եք, չէ, տալիս։ Դա ազնիվ չի։ Հիմա Եթե այսքան խոսել Հա, ես էս, չէ, չէ, ես այդ հարցին կպատասխանեմ, այդ հարցին կպատասխանեմ, բայց ես ուղղակի ուզեցա այդ դիտարկումը անել։ Ուրեմն իմ գործունեությունը, իմ գործունեության ցանկացած ձև, հա, այսօր որ ես եկել եմ ազգային ժողով, հետո որ գնամ հետ ազգային ժողովից, այդ ամեն ինչը ֆինանսավորվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից, վարչապետի գործունեության շրջանակում։ Այն ինչ որ ես անում եմ, կրթվելը նորաձև է շարժման շրջանակներում, դա համարում եմ իմ որպես վարչապետ գործունեության չափազանց կարևոր մաս, չափազանց կարևոր մաս։ Հակառակ դեպքում ես շաբաթ կիրակիները եւ նույնիսկ որոշ աշխատանքային օրերի աշխատանքային ժամեր չէի տրամադրի։ Ես կա որ մի րոպե, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ խոսակցություն է, մեր ժողովրդի հետ խոսակցություն է։ Դա փակ խորհրդապահական, այսինքն այնտեղ գաղտնիք չկա, բայց հանգիստ դահլիճային պայմաններում։ Դա Հայաստանի Հանրապետության վարչապետի գործունեության մի մաս է եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի գործունեությունը չի կարող ֆինանսավորվել այլ աղբյուրից, բացի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն։ Ընդ որում, գաղտնիք չի, գաղտնիք չի։ Դա այդ գումարները վարչապետի գործունեության արարողակարգային եւ այլ ծախսերի մեջ է, որը միշտ էլ գաղտնի է եղել եւ այդպիսին է։ Այսինքն դա ընդ որում ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն հանդիպումներին, որտեղ ես չեմ մասնակցում, այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետը չի մասնակցում, դա պետական բյուջեից չի ֆինանսավորվում։ Այսինքն, եթե դուք մասնակցում եք, դահլիճի վարձի մի մասը վարչապետի Ես հիմա աշխատակազմն է։ մանրամասները չեմ կարող ասել, բայց այնտեղ, որտեղ ես եմ մասնակցում, այո։ Շնորհակալ եմ։